Առաջիկա օրերի ընթացքում մեր կառավարությունը ամբողջությամբ կմարի 2009 թվականից Ռուսաստանից վերցրած 500 միլիոն դոլար վարկը։ Այսօր կառավարության նիստից հետո մեծ հպարտությամբ հայտարարեց ֆինանսների նախարար Դավիթ Սարգսյանը։ Ըստ նրա, ռուսական վարկը մարվելու է Հայաստանի թողարկած 700 միլիոն դոլար ծավալով Եվրոբոնդերի, Եվրոպարտատոմսերի ձեռքբերման շնորհիվ։ Խոսքը մենակ պետական պարտքի ավելի արդյունավետ կառավարման մասին է։ Այս տարվա ընթացքում կառավարությունը արդեն հասցրել է մարել վարկի 43.5 միլիոն դոլարը։ Ինչ վերաբերում է Եվրոբոնդերին, ապա դրանք հնարավոր է եղել ձեռք բերել աշխարհի բոլոր ֆինանսական կենտրոնների 152 ներդրողից։ Այս գումարները արդեն կառավարության հաշվի համարում են, փակելով ռուսական վարկը և Եվրոբոնդերի օգտագործումը, ըստ ֆինանսների նախարարի, մեծ հնարավորություն կտա դիվերսիֆիկացնել երկրի արտաքին պարտքի ֆինանսավորումը։ Մենք չենք համարվում բարձր պարտքի բեռ ունեցող երկիր։ Անգամ այս պարտատոմսերի թողարկումից հետո մեր պարտքը չի գերազանցում 50%-ը։ Տնտեսագետ Բագրատ Ասատրյանը ողջունում է Եվրոբոնդերի թողարկումն ու ռուսական պարտքի արագ մարումը։ Ամենավատ կառավարությունն էլ երբեմն լավ քայլեր է անում, վստահ է Բագրատ Ասատրյանը։ Նա գտնում է, որ մեր նորանկախ պետության պատմության մեջ ռուսական վարկը ամենախայտառակ պարտքն էր։ Ժամշուտ այդ պատմությունը փակելը իհարկե միտում ունի և իմ կարծիքով միանշանակ դրական։ Ինչ վերաբերում է Եվրոբոնդերին, ապա տնտեսագետը դրանք համարում է պարտքի առավել լավ տեսակ, քան մնացածները։ Նման, այսպես, միջոցով, գործիքով միջոցներ ներգրավելը շատ ավելի լուրջ պահանջներ է դնում կառավարության, որևէ կառավարության, որևէ իշխանության առջև, կամ ասենք, որևէ երկրի հետ, հա, երկկողմանի հարաբերությունների արդյունքում գումարներ բերելը։ 2013 թվականը համարվում է արտաքին պետական պարտքի սպասարկման տարի, որը կազմում է մոտ 4 միլիարդ դոլար։ Բագրատ Ասատրյանը Հայաստանի արտաքին պարտքը միանշանակ չի գնահատում։ Այո, պարտքային բեռը այսօր, նաև այս տարի և առաջիկա տարիներին ևս, հա, գնալու աճելու է, և հուսով եմ, որ մեր պետությունը իր պարտավորությունը կկատարի։